Ինչ կասեք Նիկոլ Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Ես ինչ կասեմ Նիկոլ Փաշինյանին, եթե հանդիպեմ, կխնդրեմ, որ խաղաղ հեռանա, որպեսզի մեր երկիրը, մեր սահմանները լինեն պաշտպանված։ Որ հանդիպեմ Փաշինյանին, կասեմ ռուսի ասած по-хорошему, թող ու հեռաց, էդ կլինի ճիշտ, որպեսզի չհայտնվես ԱՀՑ-ի պադվալներում։ Այդպես կասեմ ու պարզ կասեմ։ Թող ես մի անգամ ինքը իմանա գալի տես մարդկանց մանիպուլյատոր է էլի, որ տեղում տանի նման մարդ կաս դու տարել ես ոչ սրբազաններ ես ճանաչում, ոչ եկեղեցի ես ճանաչում, ոչ ցեղասպանություն ես ճանաչում։ Ոնց ես դու կարողանում 1.5 միլիոն ասում անուն ազգաններ րոպե 240 մարդու կյանք կերավ հենց սկսում է այն վախտեր։ Բա դրանց անուն ազգանների տեղը չգիտես։ Էս ոնց ես ուզում, 111 տարի անցել է, ուզում ես դու աստեղ իմանաս, անուն ազգանուններով, չէ, որ կամ ես մարդ ա։ Ես իրան մի հարց ունեմ տալու։ Կարող ա մի գեղեցիկ օր ինքը Արարատ Միրզոյանի անունը փոխի, որովհետև Արարատը մերը չի։ Կարա չէ՞ լինի տենց։ Հարց կտամ, միայն մի հարց։ Ինչու համար, այդքանը ինչի համար կազմակերպվեց։ Հանուն ինչի։ Ինչքան պիտի մարդ ատեր հային, որ փորձեր ինքնությունը հայի ոչնչացներ։ Փաշինյանին կասեմ միայն մի բան, որ ինչ խղճով կապրի ինքը, երբ ունենք Հայաստանում 5000-ից ավել զոհվածներ, 11000 վիրավորներ եւ չպարզեցված թվով անհետ կորածներ։ Ոչ մի բան չեմ ասի։ Ես չեմ պանանում իրան որպես վարչապետ, որովհետև պատերազմումը իմ տալիս տղան էլ ա զոհվել։ Չգիտեմ։ Այդ վարչապետը, ղեկավարը պիտի լինեն անի, որ իրան նոր ասեցի, ժողովուրդը իրան սիրի, իրան հարգի։ Բայց կարելի ասած ոչ մեկը ոչ սիրում ա, ոչ հարգում ա, որովհետև հակառակ անում լրիվ։ Ես 18 տարեկանում գնացել եմ պատերազմ, կռվել եմ 93 թվին, ունեմ երկու պատվոգիր Վազգեն Սարգսյանի ստորագրությամբ։ Ես ինքս ազատագրել եմ այդ հողերը։ Ուղղակի կհարցնեի, բա ոնց տենց եղավ։ Ասելիքս կասեմ։ Այնքան կասեմ, որ կհոգնի։ Այդքանը։ Ոչ մի բան, ես կարհամարեմ կանցնեմ, բարև էլ չեմ տա։ Այդ ամենամեծ հարվածն ա։ Եղավ։ Դու ինձ համար ավելի մեծ ես համարվում որպես մեծ մարդ, քան ինքը։ Ասեմ, այս ժողովրդին ինչու այս վիճակը ըրիր։ Քեզի մարդիկ եկան, որտեւ վրատ հույսեր դրին։ Ինչու այսպես արիր։ Հայ ազգը ինչու այս իրավիճակին հասցուցիր։ Ուրիշ բան չեմ կրնար ասել։ Ինչու այսպես ըրիր մեզ։ Ես իմ ճանապարհով կքայլեմ։ Չունեք ասելիք, թե Ինչ ասեմ։ Ինչ պիտի ասեմ։ Ասեմ, այդ գիրքը քո ընտանիքի աղջիկները կամ Աննան տիկին կարդացել է, եթե կարդացել է, էլ ոչինչ չունեմ ասելու։ Իրա գրեց գիրքը, կամ այդ ով որ խմբագրել է այդ գիրքը եւ տպել է, ես դրան էլ հայ չեմ անվանում, բառեր չունեմ պարզապես ասելու։ Ոնց կարելի է, լսեք, գոնե գինեկոլոգի լեզվով գրեր այդ կանացի սեռական օրգանների անունները կամ չգիտեմ այդ պրոցեսը, որ իրականացրել են, ինչ ղալաթ են արել, չէր կարելի այդպես, ամոթ է, խայտառակություն է սա, խեղկատակություն։ Ես որ հանդիպեմ Նիկոլ Փաշինյանին, մի հարց կտամ, կասեմ, եթե դուք ոչ հարգարժան Նիկոլ Փաշինյան, եթե դուք հանդիպեք մինչև 18 թվականի Նիկոլ Փաշինյանի հետ, ձեր մենամարտը ոնց կավարտվի։ Ես այդ հարցը կտամ իրեն։ Ըստ իրեն ոնց կավարտվի այդ մենամարտը երկու Փաշինյանների միջև։ Չեմ ուզում հանդիպեմ ես իրան, ընդհանրապես չեմ ուզում տեսնեմ, որովհետև իմ մեջ հոգեվարքի մի այլ տեսակ է, ես չգիտեմ ես ինչ ոնց կարող եմ դրսևորեմ ինձ իրան հանդիպելիս։ Դրա համար ես միշտ խուսափում եմ իրան հանդիպելուց։ Պատկերացրեք, նույնիսկ եթե ես իմանամ, որ մոտակայքում եթե ինքը գտնվում է, ես գտնվում եմ լրիվ հակառակ բևեռում, որ ես չհանդիպեմ իր հետ։ Որովհետև ասենք իմ այդ պահին չեմ կարող բացատրեմ ինչ որ կատարվում ինձ հետ։ Որովհետև այն ինքը ինչ որ բերեց այս ազգի գլխին, որը կարար այս ամեն ինչը լիներ առանց զոհերի, ինչպես ինքը ասեց։ Ես այդ հարցը մինչև այսօր չեմ կարող մարսել։ Իրոք չեմ կարող մարսել։ Ինձ չկարանամ էլ զսպեմ։ Ես դրա համար էլ միշտ փորձել եմ ինքը որտեղ ելնի, ես հեռու մնամ իրանից։ Թող եթե ինքը իր ճանապարհով մի քիչ բան ա մնացել իրան, էլի։ Հուսով եմ, որ գիտակից մասան չի ընտրի իրան, ով որ այս հայրենիքի մասին մտածում է, չի ընտրի իրան։ Ու կուղենք մեր մեջքը, էլի, կգնա ինքը, ոնց հասկանում եմ, եթալու է, որտեվ արդեն իրան ամեն օր տեղեկություն են հայտնում, որ քո վարկանիշը այս վիճակում է։ Կամաց-կամաց օր-օրի վրա մինուս ես գնում։ Տեսանք քանի հոգով եկան Էջմիածին, տեսանք ովքեր դիմավորեցին, տեսանք քանի հոգով գնաց, ջղայնացած, ներվերը խախտված։